Բարդ հանդիպում ստացվեց, սավալի գոլ բաստողեցինք մեր սխալի պատճառով, բայց թիմը չընկճվեց, կարողացան գոլ խփել, նաև առաջ անցնել հաշվի մեջ, վերջում մրցակիցը ճնշում էր գործադրում, բայց կարողացան հաշիվը պահել։ Առաջ անգամ էի խաղում ավակի թևկապով, մեծ պատասխանատվություն էր ինձ համար դա և շնորհակալ եմ առաջնային մեծ վստահության համար։ Առաջնությունում դեռ ոչինչ որոշված չէ, դեռ հանդիպումներ ունենք անցկացնելու և մեծ հնարավորություն ունենք առաջնությունները հորիզոնականում ավարտելու համար։